Na szampan woręcz per a per arikwia na haraczna na szkadan kita din paspan da sztab cudian ewnigo mdaj powedan święta din ta ben ariu basta ta ben kize szaha korza se ser batlen ismes czorha bazin hanen Se vorer kogot tatsek, aryun kardin, yergun kmadek, Ancan zervan lezu arek, taşnak tutyan, çampan madek. Hay herapagan taşnak tutyan haru yeresin erot amyagı, pazmatif koheru, kordzeru, hramayagan neru arçev gıtine hay herapagan taşnak tutyuna. İdes ani roguchan, որ մեր վերջին շրջանին պարհե հաղթանակները վերածվեցան բարդության և պազմատիվ վերքեր գուդակվեցան մեր ժողովրդի հոգիներում մեջ, հայրենի հողին վրա և սպյուրոս աշխարի։ Գրգին հետամնաց և պարպարոս ծեղերը ապստանվեցան հերոս Արցախի վրա, որուն թեմ անգարող գտնվեցան թիմագալելու վերջին դասնամյակներու առաջին անգամ լալով Հայաստանի իշխանությունը։ Բարև սիրելի ընկերներ, ընկերուիներ, Ավստրալիո հայ համայնքի անդամներ, ձեր հետն է ընկեր Ռաֆիլոն Աբեդյանը Մոնրեալ, Կանադայում։ Այսօր այս խոսքերս ձեզի կուղեմ հայ ապուական աշնակության 130 ամյակի դոնագադարության արդիվ, հատուկ արցանց ծրակիրիմը միջոցավ պատրաստված հայ ապուական աշնակության Ավստրալիո կետրոնական կոմիտեի կողմը։ Այս ուղերձս կհամընկնի դժվար դարի իմը ավարդին, իսկապես կհուսամ, որ ավարդն է, բոլորս միասին ապրեցանք դժվար 12 ամիսներ կահաժայրի դարին, մեր քաղուտներեն շատերը ապրեցան և տագավին գաբրին տնտեսական տակնաբի օրեր, իսկ Արցախով, Հայաստանով և ողջ հայ ժողովրդով տեսանք ահավոր 44 օր դեպող պատերազմը, որուն հետևանքները դագավին մեր հետն են և բոլորս միասին այսօր դագավին կպայքարինք և կաշխատինք վերահաստատելու համար Արցախի ժողովրդի իրավունքները և համայն հայության իրավունքները։ Անշուշտ տաշնակցությունը 1890-ական թվականներեն մինչև օրերս տեսած է ավելի դժվարին օրեր, մասնակցած է հեղափոխության ֆեդերալական շարժումներ կազմակերպած է, տեսած է դեղահանություններ, տեսած է բազմաթիվ չարտեր, ապրած է մեր ժողովրդի եղերնը, բայց այդ բոլորը ուրեմն եդև տնելով կրծած է վերահաստատել հայկական պետականությունը հիմնելով Հայաստանի առաջին հանրապետությունը։ Հանրապետությունը, որ հակառակ որ երկար չապրեցավ, փոխեց հայկական ֆրմբատմության ճանապարհը։ Դաշնակցությունը Հայաստանեն դուրս կազմակերպեց մեր այսօր կիցած դասական բոլոր ոճախները, հաստատեց կենտրոններ, հաստատեց մշակութային, բարեսիրական, երիտասարդական, մարմնագրթական կազմակերպություններ և վերջին 100 տարիներու ընթացքին եղավ հայտադի գլխավոր ուրեմն թերագադարը և հասցուց հայտադը այդպիսի մագարտակներու, որ այսօր բոլորս միասին միան հպարտությամբ կրնանք նայել այդ հայտադի հետևողական աշխատանքի արդյունքներուն աշխարհի բոլոր տակերում։ Վերադառնալով Հայաստան Սովետական Միության փլուզումեն ետք, հայապողական տաշնակցությունը եղավ մնայուն թերագադար լա Արցախի, լա Հայաստանի մեջ, Արցախի մեր հաղթանակներու բոլոր աշխատանքներուն եղավ մասնագից և հասցուց Արցախի իրավիճակը այդ կացության ֆորմով բոլորս հպարտ էինք մինչև այդ ահավոր
վերջին պատերազմը։ Սակայն նույնիսկ ոս սիրելիներ պետ չէ հուսահատինք։ Մենք միշտ ծառայած ենք այս ժողովրդին, մենք որպես դաշնակցականներ միշտ պատրաստ ենք տրոշակագիրը լալ մեր պայքարին և ցախողություններ, խոչընդոտներ և դժվարություններ մեր ճանապարհը պիտի չփակեն։ Մենք պիտի շարունակենք առաջ երթալ, պիտի պաշտպանենք հայթադի և հայ ժողովրդի պատմական իրավունքները, պիտի դաստիարակենք ապագա սերունդները, պիտի համախմբենք հայությունը, մեր ժողովուրդը, պաշտպանենք մեր մշակույթը և հասնենք այդ դեսլականին, այդ ազատ, անկախ, միացյալ Հայաստան դեսլականին և միայն այն ժամանակ է, որ պիտի ասենք, որ մեր գործը ավարտած է։ Ուրեմն, սիրելիներ, ես ձեզի գոչ կնեմ մնալ բինդ, խոդաբնդվիլ, համախմբվիլ, լալ միասնական և միասին շարունակել մեր արդար թադը առաջ տանիք։ Եթե այդ բոլորը ունենք, անկասկած կհաջողենք։ Գեցեք, գեցե այս ժողովուրդը, գեցե ազատ անկախ միացյալ Հայաստան։ Հաջողություն ձեր բոլորին։ Այսօր մեր երկրի ոչ քաղաքական և ոչ այլ դնդեսական և ընկերային պայմանները փրկության հույս կներշնչեն մեր ժողովրդին, որում պատճառով փրկության հայացքները կետրոնացած են ճգնաժամային վիճակներու փրկարար գուսակցության հայ հեղափոխական դաշնակցության վրա։ Եվ հայ հեղափոխական դաշնակցությունը պատրաստ է այս նոր մարտահրավերին։ Անգգիտակցի, թե հայրենի հողին վրա արյունահեղություն պետք չէ կատարվի։ Անգգիտակցի, թե տակավին երկար դարիներ հայրենիքը պետք է կառավարվի ազգային դիրքորոշում ունեցող համացայնական և արհեստավարժ կառավարություններով, հետևաբար պետք է վերջ գտնեն միափևեր և միագուսակցական կառավարման հանգամանքները, որոնք առաջնորդեցին հայության կյանքը ավելի քան 30 տարի է ի վեր։ Այս առումով, դաշնակցությունը իշխանադնչության ցկտում չունի, այլ ունի հայրենիքի փրկության և հայրենիքը անել վիճակեն դուրս բերելու հիմնախնդիր։ Դաշնակցությունը միշտ պատնեշի վրա էր, ուր որ հայությունը ինքնապաշտպանության կարիք ուներ, մոտիկ անցյալին Բարսկաստան էր, ավելի ուշ Լիբանան և Սուրիան, իսկ այսօր Հայաստանն ու Արցախը, որոնց փրկության համար պայքարը մղե, հար եղած բարակային նվիրաբերելով իր հերոս զավակներուն և երթվիալներուն արյունը։ Եվ դաշնակցությունը այս մեկը պիտի կատարե թույզն առանց կասկածներու և վարանումներու, որովհետև իր ծնունդը եղած է նման իրավիճակներու մեջ, կեցված ցուցաբերելու և հայության իրավունքներու պաշտպանության և արդարության հաստատման համար։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր և եղբայրներ, նախ ուզում եմ արցախյան ջերմությամբ շնորհավորել ձեզ հայ հեղափոխական դաշնակցության 130-ամյակի առիթով։ 2020 թվականը մեր ժողովրդի համար հույսերի և ակնկալիքների տարի էր ի սկզբանե։ Դժվար էր պատկերացնել այն ավարտը, որ մենք արձանագրեցինք տարեվերջին։ Անցած 30 տարիների ազգային ազատագրական պայքարում Արցախը համահայկական օրակարգում իր ուրույն տեղն ուներ։ Այն միշտ էլ առաջին հորիզոնականում էր։ Պայքարն ունի երկու կողմ՝ հաղթանակ ու հաջողություններ, պարտություն ու կորուստներ։ Այդպիսի պահեր մենք ունեցել ենք 1990-ական թվականներին, թե հաղթանակի բերկրանքի և թե կորուստների դառնության։ Այդ ժամանակաշրջանում համազգային ներուժի կենտրոնացումով հաղթանակներն ու հաջողությունները մեզ դարձրինք ուղեկից, իսկ վերջին 25 տարիներին մտանք պետականաշինության և հաղթանակների ամրապնդման մի այլ փուլ՝ զարգացման փուլ։ 2020 թվականի սեպտեմբեր-նոյեմբերին Արցախի Հանրապետության դեմ սանձազերծված պատերազմը մեր առջև նոր առաջադրանք է դրել։ Մենք մտել ենք պայքարի նոր հանգրվան՝ պարտությամբ ու կորուստներով։ Անցած դարի 90-ական թվականների սկզբներին մենք գրեթե նույն վիճակում էինք,
երբ կորցրել էինք Արցախի տարածքի մոտ 40%-ը։ Ունեինք տեղահանված Մարտակերտի, Շահումյանի եւ Գետաշենի բնակության հոտ զանգվածներ եւ բարոյահոգեբանական ծանր վիճակ։ Բայց մենք կարողացանք հաղթահարել այդ ամենը համազգային մեր ջանքերով։ Այսօր էլ վիճակը գրեթե նույնն է։ Բռնազախտված է Արցախի տարածքի գրեթե 1/4-ը, տեղահանված բնակության 1/3-ը։ Կազմալուծված է բանակը, ունենք մոտ 5000 զոհեր, 10000-ից ավելի վիրավորներ, սոցիալական ծանր ու լարված վիճակ, խաթարված տնտեսություն, անորոշ կարգավիճակ, անվտանգության ոչ բավարար երաշխիքներ, թուլացած պետական կառավարման համակարգ, բարոյահոգեբանական ծանր մթնոլորտ, համազգային միասնականության և համախոհության բացակայություն։ Սա է հետպատերազմյան Արցախում տիրող մթնոլորտը, մի կողմից, բայց մյուս կողմից մեր գիտակցումն է ու պարտականությունը Արցախի հիմնահարցը համահայկական օրակարգի առաջին հորիզոնականում պահելը, Արցախի տարածքային ամբողջականության վերականգնման ուղղությամ նոր ջանքերի գործադրումը, բանակի ու տնտեսության վերակազմավորումը, արդյունավետ կառավարման համակարգի ներդրումը, ժողովրդի անվտանգության նոր երաշխիքների ապահովումը, ամեն գնով հայ ազգաբնակությանն Արցախում պահելը։ Այս ամենը մենք պարտավոր ենք խորությամբ դիտակցել, ճշգրիտ գործել, ասել է թե նպատակային պայքար մղել։ Սա է մեր ճակատագիրը, նախնիների տված պատգամը։ Ահա այստեղ է, որ խիստ կարևորվում է հայ հեղափոխական դաշնակցության դերն ու անելիքները։ Անելիքները շատ են, ռեսուրսները ոչ բավարար։ Հատկապես ուզում եմ ընդգծել հայ հեղափոխական դաշնակցության դերը պետական կառավարման համակարգում և բնակության կարիքների բավարարման ու կազմակերպման աշխատանքներում։ Հենց այդ ամենին էլ մենք լծված ենք այստեղ, Արցախում։ Վստահեցնում եմ, որ այստեղ, Արցախում մեր կամքը անկոտրում է։ Պայքարը շարունակելու տրամադրվածությունը բավարար։ Սակայն մեր համոզումն է, որ հաջողություններ արձանագրելու հիմնական գրավականը համազգային միասնականությունն է։ Միասին մենք կարող ենք նոր հաղթանակներ կերտել։ Սա նաև մեր նահատակների պատգամն է, հավերժ փառք նրանց։ Մեկ անգամ ևս շնորհավորելով հայ հեղափոխական դաշնակցության 130-ամյակի առիթով ուզում եմ հիշեցնել. դաշնակցության անելիքները բազմապատկվել են, ուրեմն ի գործ, առաջ դեպի ազատ, անկախ և Միացյալ Հայաստանի կերտում։ Շնորհակալություն։Աշխարհի համար դու հարչելուց վարձ, մեզ համար պարգև, որ տվեց Աստված, մեր արյուն արդյուն ու մեր հաղթանակը, Արցախ հայի տուն, մեր պայքար շիտակ, Սեն անվախ, որ սահմանները միշտ լինեն խաղաղ, հնչում են օրից աղոտքով անկում, ապրում է ազատ Շողաց օրենատի, քեզ ամար։
Հարյուր 30 ամյակի արիթով, եթե պիտի վերհիշենք կուսակցության անցյալի պարքերը, նման փորձը ժամերու կկարոտի։ Կարելի չէ հիշադակել հայության ճակատագրի հետ կապված որևէ թեպք, որում մեջ թերակադար եղած չլար հայ հեղափոխական դաշնակցությունը։ Ան կամ ինք հեղինակած և վարած է այդ թեպքերը, կամ ներկա գտնված է այդ թեպքերուն և իր բաժինը բերած է անոնց։ Քաչություն, հայրենասիրություն, անսնազոհություն, բարգեշտություն, հավադարմություն, ընկերասիրություն, պայքարելու գորովով և թայ շատ նման արագինություններ դաշնակցությունը ստեղծեց հայ մարդու մեջ իր 130 տարիներու ազատագրական շքեղ պատմությամբ։ Հետևաբար, պարզապես անցողակի ձևով մեջբերելով, թե այս կուսակցությունն է, որ կազմակերպած և իրականացուցած է Գուգունյան արշավանք, բանկոթոման նուխանասոր, Սարդարաբադ և մայիս 28-ի անկախություն, Փետրվարյան ապստամբություն և Նեմեսիս, այն այդ ծրագիրներու իրականացման համար տված է անթիվ անհամար նահատակներ և այսօր այլ Արցախի հողի պաշտպանության համար տվավ իր արժանավոր զավակներու արյունը։ Թաշնակ հերոսներ, մարդիկներն այն սուրբ, հողի գարոդով հող թարցած մարդիկ, որ սիրտն իրենց որպես պայթողրում և կյանքն իրենց որպես հոլմրիկ զարգել են հայոց թաժան լեռներին, և թշնամուտ են լեռնացած քենով քայլեր են կյանքից ու հասել մահին։ Նրանք, որ խավար ժամանակներում շնչել են վարվող խարույկների դեղ, որպեսի մթին հայ խրճիթներում թարերով մարած լույսը բլբլա, և արդարության ծիրանի քոդին նորից կամարվի հայ եգրի վրա։ Յարի փոխարեն ցուրտ զենքը քրգած, խրոտ ֆեդային մարմնացած փողոք, ու համակ կսկից ցասում ու վրեժ, որ արհավասար մարդի էլ ելել, ընդեմ արյունարբու սուլթանի խենեշ, ընդեմ ցարի, ընդեմ խաների ու փոլոր փլնագալների։ Մղցավանչներում մղցավանչ թարցած, Սասնովեհերի ոգին երգաթե, հրայրը թաղցոտ քաղափարի սույն, ռումբից հերգված հեք փափկեն սույնի, սերոպն վարդև քևորտ նարույց։ Մագարը ձերունին հնչով մաքաղած, մուրատն իր ցիում վերև, Ռոստոմը խոշոր քախնի հաստարմատ, և Քրիստափորն արդար ուժանակ, Զավարյան ամբից ինչպես լույս, թե մեր աշխարում մարդացած Հիսուս։ Երգիրը մեր շեն թարցել էր թամփան, ու թամփանների մեջ ժողովուրդը մեր եղել էր անգշտուն սրերի հեսան, ապրում էր ահով, կեսներ էլ ես ոչ։ Եվ թամփանների անձայր խավարից ցուրտ մոխիրների բադան կթոթված զարտնել են հանգարց մի սիրտ կենսալից, դրոբել են ագշրույթով առողջ, և նրա արյան ցնցող զարգերից շնչել է մեր յալ երգիրն ամփոփ։ Թմրած հոգիները նարել են խոյան, ըստրուգը խոնար թարցել է մարդիկ, պայքարը ազնիվ նկատել բարձանք, և աղաղակել մահ կամ հայրենիք։ Եվ նրանք, որ մահով հաղթեցին մահվան, և մահից առաջ թշնամու ճակտին, որպես բղձության ամորած խարան, արյամբ քրեցին, թե մահն է միշտ մեկ և ամենայնտեղ, թե մարդ կյանքում կմեռնի մի հեղ, թե հազար երնեք ու փույր երանի, նրան, որ ազգին սիրույն կզոհվի, ու նորից բադիվ և փարք դաշնակներին, Վասպուրականից մինչև Մուսալեր, ու մինչև Ուրֆա և Կարահիսար, Չոք մարզավանից մինչև Դավրոսներ, փարք մեր երեքի, փարք մեր ներգայի, ու թերքալիք փոլոր մեր ընկերներին։ 130 տարիներ փոթոր գալից տարբեր պայմաններու մեջ, անխախտ պահելով իր հոգեկան, փարոյական և քաղաքական քանցն ու թավանանքը, դաշնակցությունը այսօր 21-րդ տարում ևս կշարունակի մնալ ամենահուսադու փազուկը հայ ժողովրդին և ամենահավատարիմ բհագը հայ երկրին։ Որն է հմայիչ երևույթը այս բացատրության։ Հմայիչ երևույթը հայ հեղափոխական դաշնակցության քաղաքապարապանությունն ու կորձերն են։
Որքան էլ օդարասկի ճշնամիներ կան հայասկի հագարագորտներ փորձած են հատվածներ եւ շերտեր փնտրել ճաշնակցության մեջ, փաստը մնացած է այն, որ ճաշնակցությունը ավելի հզոր դուրս եկած այս իրավիճակներեն։ Բարական նույնն է այսօր, երբ խառնաշփոթությունը, անորոշությունը եւ անհասկացողությունը իրական ներկայություն դարձած են հայության եւ հայաստանի կյանքի ներս, դարձյալ գտնենք ճաշնակցությունը պատնեշի վրա։ Փող հասկացողությունն ու փող սիճուն ստեղծվի թերի մեջ։ Հիմնական նպատակ հետապնդելով հայության եւ հայրենիքի շահերը։ Ընդհանրական ասվելություններու կողքին պետք է նշել, թե ընդհանրապես հայության եւ հայրենիքի ծառայելու կոչված այս կուսակցության խորհրդնությունը առավելապար գետրոնացավ սպիրկի մեջ, համայնավարական աբասկային քաղաքականության պատճառով։ Սպիրկի մեջ կորձելով հանդերձ, Հայաստանը որպես հայության վաղճանական նպատակներու հիմնակետ մշտական դեղ քրավեց անոր կորզնեության մեջ։ Հարգելի այրենագիտներ, սիրելի ընկերներ, 2020-ը բոլորիս ու մեր գազմագերության համար եղավ բավական լուրջ մարդահրավերներով դարիմը, որու ընթացքին կորոնա համաճարակով ստեղծված կացությունը եւ Արցախի վերջին պատերազմը ասացություն կորզեցին մեր ընթացիկ աշխատանքներուն վրա։ Հագարակը ստեղծված այս ամփոփական կացության կենտրոնական կոմիտեն եղավ քաղուտ առաջնորդող հիմնական մղիչ ուժը, մոդեն համակորձակցելով քաղուտի դարբեր գարույցներու հետ եւ գրծա վերակորձել գարկմ աշխատանքներ թե արդակին եւ թե ներքին առումներով։ 2020-ի մարդ ամիսեն սկսյալ համաճարակի ստեղծած պայմանները հիմնովին փոփոխության ենթարկեցին մեր աշխատելակերպը եւ բավական ամիսներ թատրեցավ ֆիզիկական ժողովներ գումարելու վիճակը եւ փոխարինվեցավ էլեկտրոնային ժողովներով։ Նույն միջոցին թիմեցին նաեւ կոմիտեներն ու բոլոր մեր ուղեկից միությունները։ Իսկ ծերնակներու բարակային միանգրծանք կազմակերպել առցանց միջոցառումներ։ Գահավադանք, որ այս բոլորը եկան փաստելու մեր գազմագերբական գարույցի ընդելանալու կարողությունը։ Այս անսովոր կացության պատճառով 2020-ի դարևերջին մեր գազմագերբելի քոյթը 130 ամյակի միջոցառումը դժվարության մատնվեցավ եւ այսօր եկած ենք ներկայանալու ցեզի այս առցանց հայտակրով։ Ճաշնակցությունը պիտի շարունակե կորձել ամեն ճակատներու վրա։ Լանանոնք հայրենիքի հզորացում, թե հայրենիքի պաշտպանություն։ Լանանոնք հայաբահբանում, թե հայտադի հետապնդում։ Լանանոնք արդարության պայքար, թե հայ ժողովրդի ընկերային վիճակի բարելավում։ Այլ խոսքով, ամեն աշխատանք հայ ժողովրդի փառկավաճման եւ Հայաստանի զարգացման խնդիր։ Այս հիմնախնդիրներու համար է, որ շուրջ 60 տարիներ առաջ ստեղծվեցավ գուսակցության ավստրալ յոգարույցը, եւ անվարան կարելի է ասել, մեծ աշխատանք տարավ այս 60 տարիներու ընթացքին։ Ստեղծելով կամ մղում դալով իր որ ստեղծվին հայաբահբանության հիանալի գարույցներ, ինչպես ուղեկից միություններ, հայ հեղափոխական բադանեկան եւ երդասարտական միություններ, միօրյա եւ ամենօրյա վարժարաններ, ակումբներ ու մշակութային կենտրոններ, նոր սերունդի հայագերտման նպաստող բազմադեսագի արվեստի խումբեր եւ գարույցներ, ինչպես նաեւ հայտադի հետապնդման նվիրյալներ։ Որպես կուսակցություն շարնագեցինք վերադարձ մեր արմատներուն աշխատանքը եւ մեր հավաքական ուժը դրագանավես քաղուտի շահերուն զարայեցնելու առաջատրանքով կորձեցինք անցնող շրջանին։ Համաճարակը, Արցախյան պատերազմը, ինչպես նաեւ Լիբանանի եւ Սուրիո օժանդակության ծրագիրները պատճառ դարձան, որ գետրոնական կոմիտեն թառնա քաղուտի մղիչ ուժը, համատրելով բոլորին աշխատանքները իշխան համասկային ասարցերու լուծման։ Ուզենք հատկապես նշել, թե հայտադի գրասենյակն ու գետրոնական անսախումը իր ենթանսախումերով, ինչպես նաև հոյտա երդասարտական միությունը իր մասնաճյուղերով, մեծ ներդրում ունեցան Արցախյան հարցի ստեղծված պայմաններում մեջ զանազան միջոցառումներով այս հարցի քաղաքականացման, ծանոթացման, ինչպես նաև բանջարդիրական աշխատանքները գազմագերբելու եւ pedagogical շրջանակներու վրա ճնշում բանեցնելու գծով։ Հագիրջ կետերու մեջ կուզենք ներկայացնել անսահմանապակ աշխատանքները, որ գրցան կերակորզել այս շրջանին։ Առաջին, Մելբուրնի ազդամարտ եւ Սիդնեի արեմդյան քերի շրջաններու գազմագերբական իրավիճակը ենթակոմիտեյութենեն վերածվեցավ կոմիտեյության։
Սեպտեմբերին Սիդնեյի Արամ Մանուկյան եւ Սարտարաբադ Կոմիտեյություններու Քերակույն Ժողովներու որոշումը վավերացնելով Կետրոնական Կոմիտեի միացած ցույց կոմիտեությունները սակայն անոր վերջնական իրակորձումը սպասելի է որ իրականանա այս տարվա ընթացքին։ Մեր բոլոր մարմինները Կաշխադին Կետրոնական Կոմիտեի հովանին դակ ու հետս հետ շրջանները ղեկավարելու իրենց առաքելությունը ավելի եւս աշխուժորեն կատարելու անկրվանին անցած են։ Երկրորդ երիտասարդականացում։ Այս աշխատանքը կշարունակվի երկու մակարդակով, որոնցում է առաջինով ընդհանրապես կուսակցության շարքերը մուտքը գործեն երիտասարդներ, իսկ երկրորդով մեր կոմիտեները, միություններն ու անոնց կամ մեր հարագից անսնախումբերը առավելապար գոժդվին երիտասարդ դարերով կամ ընկերներով։ Երրորդ, Հայաստանի և Սուրիո մեջ կորոնա ժահրի օժանդակության աշխատանքներուն, ինչպես նաև Լիբանանի, ահավոր բայթում են առաջ և վերջ, մեր հայրենակիցներուն ամենօրյա գարիքներուն հասնելու նպատակով Կետրոնական Կոմիտեն կազմակերպեց հանգանակություններ, որոնց ընթացքին աչքարու էր քաղաքի աշխույժ մասնակցությունը։ Չորրորդ, կորոնա ժահրին պատճառով քաղաքի ապահովությունն ու բարօրությունը առաջնահերթ էին, որուն համար ՀՈՄ-ը, Հոյթա երիտասարդական միությունն ու ավստալահայության օժանդակության աղբյուրներու կենտրոնը աշխույժ աշխատանք տարին։ Հինգերորդ, արի քննադանք և շնորհակալություն ավստալիո մեջ կորոնա ժահրի դեմ պայքարին առաջնակիցի վրան կանգնողներուն և մանավանդ հիվանդաբահներուն, Սիդնեյի և Մելբուրնի մեջ հատուկ նվիրատվություններ կատարվեցան մեր հովանիին տակ գործող բոլոր մարմիններու և միություններու մասնակցությամբ, հարգելով հիշատակը հայոց ցեղասպանության օրերուն ավստրալիացի հիվանդաբահներուն, որոնք օգնած էին վերապրողներուն։ Վեցերորդ, հայտատ, ինչպես տաշնակցության համադարած գարույցին համար, նույնպես ավստրալիո շրջանին համար հայ թադի աշխատանքները իշահ մեր արտարածի թադին կարծանակրեն հաջողություններ, և այսօր հայ թադի աշխատանքները չեն կայացած ինչպես անցյալին ցեղասպանության ճանաչման շրջանակը բազմացնելու վրա, այլ անգե անդին անցնելով կընդգրկեն նաև Հայաստանի զորացում, Արցախի ճանաչում և օժանդակություն, ինչպես նաև հայության բանջարդիրական իրավական աշխատանքներ։ Այս կետնի վրա, երբ մեր ժողովուրդը արդյունք կտեսնե, բնականաբար կմիանա այս կարևոր գործին, որուն արդյունքն է դարվեդարի աջող հայ թադի աշխատանքներուն նվիրված նյութական պատկերը։ Հայ թադի ձիրեններս կարևոր աջողություններ էին նաև Արցախ-Ավստալիա բարեկամական խմբակի ընդլայնումը, Armenian Professionals Network-ի հավելյալ զարգացումը, Միացյալ Արտարության նախաձեռնությունը, Joint Justice Initiative, հույն և ասորի գազմագերբություններու հետ, Willoughby քաղաքապետարանի կողմէ Արցախի ճանաչումը և մանավանդ New South Wales և South Australia նահանգներու կողմէ Արցախի ճանաչումը։ Այս շրջանին վերակենդանացավ Սիդնեյի արևմտյան շրջանի ենթանասնախումբը, իսկ Մելբուրնի ենթանասնախումբը համալրվեցավ նոր անդամներով։ Հայ թադի գրասենյակն ու կետրոնական անսնախումբը կշարունակեն հանդիսանալ Նոր Զելանդայի հայ թադի անսնախումբի մղիչ ուժը։ Յոթերորդ, երիտասարդական և պատանական միություններ։ Երկու միություններն էլ թե TV և թե որակի աչքարու աչքը շարունակեն արձանագրել։ Երիտասարդական միության կետրոնական վարչությունը իր իրակորձած ծրագիրներով ավելի եւս քաղաքականացուց և քաղաքապարագանացուց երիտասարդական միության շարքերը։ Իր զանազան աշխատանքներու կողքին երիտասարդական միությունը սկսած էր Հայաստանի և Արցախի մեջ ճամբարներ կազմակերպելու աշխատանքը, սակայն կորոնա ժահրի պատճառով այդ աշխատանքը հետաձգվեցավ։ Ութերորդ, Armenia Media։ Թեև չենք կնար հայտարարել, թե լուրջ բարեփոխում կայացած է թերթի հրատարակման կանոնավորության գծով, սակայն խնամակալության և շարք մգամավորներու ճանկերով մշտական ձևով աշխատանք տարված է ներկայացնելու նամանավանդ քաղուտես ներս կատարված աշխատանքները։ Հատուկ աշխատանք տարվեցավ վերակենդանացնելու Armenia TV-ին, որ տարբեր հարցազրույցներով քաղուտս իրազեկ պահեց վերջին իրադարձություններուն մասին, իսկ ընկերակցության ընկերային ցանցերու էջերն ու կայքեչը կանոնավորապես կայցել են տասնյակ հազարավորներ։ Կետրոնական Կոմիտեի նախաձեռնությամբ 2020-ին լույս տեսավ Արմենիայի բացառիկ էլեկտրոնային թիվ նվիրված Ռոստոմի և Արամ Մանուկյանի մահվանց 100 ամյակներուն։ Իներորդ, ուղեկից միություններ։ Մեր ուղեկից միությունները կհամագործակցին գազմագերբությանս հետ, կետևին մեր ուղություններուն և ցուցմունքներուն ու համաձայն մեր առաքելություններուն կդանին լավ աշխատանք։
Այսօր անոնցում է երկուկը հոմը եւ հոմենետմենը ունին համասկային ավելի լավ ճանաչում ունենալով ընդրված անդամներ իրենց կենտրոնական վարչություններում մեջ 10-րդ ավասալայության օժանդակության աղբյուրներու կենտրոնը ընդլայնեց իր աշխատանքային դաշտը եւ չփավարարվեցավ միան միջին արևելքեն հաստատված ընտանիքներուն օժանդակություն դրամատրելով այլ նաեւ աշխատանքներ դարավ գազմագերբությանս զանազան միություններու օժանդակություն դրամատրելու կառավարական նվաստներ ապահովելու գծով Հոյտը ավասալյո կենտրոնական կոմիտեի դեսլականն է հարաճիգա շրջանին պատրաստել քաղաքապարագանացած քաղաքականացած եւ արտիականացումի հետ քայլ բահող աշխուժ երդասարձերուն որոնք պիտի վստահեն քայաբահբանման եւ հայտադի բանչադիրական աշխատանքները իսկ շրջանային առումով կենտրոնական կոմիտեն պիտի աշխատի գազմագերբականորեն ավելի ամրացնել իր շարքերը ունենալու բինտու պատրաստ մարմիններ որոնք պիտի շարունակեն ծառայել ինեբաս քաղուտի եւ հայրենիքի բարելավման եւ բարգավաճման սիրելիներ Անշուշտ Արցախյան այս վերջին պատերազմը եւ արցանակրված ցավալի բարդությունը Հայաստանն ու հայությունը դրած են նոր մարդահրավերներու առջև եւ ճաշնակցության մարմինները ամենուրեք շատ ավելի աշխատանքներ ունին իրականացնելիք, որոնց համար անհրաժեշտ է համայն ընկերական գազմի եւ մեր բոլոր համագիրներու ճիրաչամ մասնակցությունը։ Ավստալայության մեր գոչն է, որ չվհադինք երբեք, չհուսահատինք երբեք, որովհետեւ Հայրենիքի վերագերտման հսկայական աշխատանք կա, որում պետք է ձեռնարկենք մեր ամբողջ կարողականությամբ։ Մենք որպես ազգ ենթարկված ենք ազգի ավելի վատ կացություններով։ Մենք տեսած ենք ցեղասպանություն ու վերաբրած ենք։ Հետևաբար մեր ճանկերը բեկ չէ կանգնին ու թատրին, որովհետև Հայաստանն ու Արցախը ամեն ժամանակի ավելի պետք ունին մեր աջակցության, այն պատճառով, որ անոնք կդիմակրավեն մարդկային աղետ, ասկային ապահովության սպառնալիք, դնդեսական անկայունություն եւ հանրային առողջապահական դակնապ համաճարակի հետևանքով։ Այո, այսօր ճակատամարտն գործընծուցած ենք, բայց պիտի շահինք պատերազմը։ Մենք պիտի շարունակենք նյութապարոյական աջակցությամբ նեցուկ կանգնել դեղահան եղած մեր հայրենակիցներուն, վիրավոր զինվորներուն եւ զոհվածներու ընտանիքներուն։ Կխոնարհինք մեր զոհված հերոսներու քերակույն զողության դիմաց, որոնք նվիրեցին իրենց կյանքը հայրենիքի պաշտպանության վսեմ գաղապարին։ Թող ննչեն անոնք խաղաղությամբ եւ անոնց հիշատակը անմար մնա մեր օկիներու մեջ։ Ուրեմն, լծվինք համասկային պայքարի, հայության ու Հայաստանի եւ Արցախի շահերու պաշտպանության խնդիր, միացյալ, ազատ եւ անկախ Հայաստանի դեսլականը իրականացնելու վճռական կեցվածքով։ Տոնը շնորհավոր դաշնակցություն։ Արևն արդեն մոտեցել էր մայրամուտին Դաշտում միան մեր լրություն էր դիրում Ու միայն վերքերը վիրավոր հողին Հուշում էին որտեղ պատերազմ է գնում Խրամատի մեջ մի բադանի զինվոր Կարոտով նամակ էր քրում Նա հիշում էր դունը հայրենի Ծվարած հայոց լեռներում Մի լացի իմ մայրիկ Սպասիր ինձ և ես կգամ Ես քեզ շատ եմ սիրում Կարոտել եմ իմ մայրիկ Ես հիշում եմ խոսքերը քո Սիրել հողը մեր հայրենին Ես հիշում եմ արցունքները քո Եվ պատմում էիր չարտերի մասին Ես հիշում եմ դունը մեր, մեր, ա
Հագի պարդին ծերացած Ես հիշում եմ խոխոչ նարվագի Ու մանգական խաղերը սանցած Ուլեսվեց հրաման, մի որոտ տղրտած, ծանր արկերի տակ, հողը դնկած, ձերքին հրացան, նամագը ծոցում մահած, դղան առաջ նետվեց, ադամները սեղմած, պետք էր անցներ ընտամենը հայրուր, լոգ հարյուր կայլ հայրենի հողին, Բայց ինչքան կարճ են քայլերդ խաղաղ Եվ ինչքան երկար թաշտում այս կրվի Ու հանգարց կարծես լրեց ամեն ինչ դղան ընձված Հասկի պես ընգավ ձերքերուն սեղմած Նամագը ծակված հայացքը ուղած Գավույթ երկնքին Նա նայում էր գավույթ երկնքին հիշում էր դունը հայրենի ու պագի պարդին ծերացած որի դակ մայրը կսպասի նամագին արևն արդեն մոտեցել էր մայրամուտին հրետանու ցայնը լսվում էր հերվում ու մի ամամերց ընգաց հայորդին հայոց լերների երկներ երկում Այս աշխատանքը դված է իր արդյունքը, երբ մեր երդասարդ ծերունդը բատնեշի վրա է և պատրաստ է աշխատանքի։ Կշարունակե ծառայել և հավատարիմ մնալ մեր նպատակներուն, հերավոր այս ափերեն ծառայություն մատուցելով մեր հայրենիքին։ Հայ հեղափոխական տաշնակցության, ավստրալիո երիտասարդական միության, կենտրոնական վարչությունը, խանդավառությամբ կողջուն է հայ հեղափոխական տաշնակցության 130 ամյակը։ Ըլլալով հայ երիտասարդություն և հոյիտայի գլխավոր կառույցներեն նին, մենք շատ լավ գիտակցինք այս կուսակցության կարևորության, որովհետև անոր հովանիին դակ հասակ կառնենք ու գտրձվինք որպես հայ երիտասարդներ, հայկական ոգիով ու ասկանվեր կաղապարներով։ Այսօր 130 ամյակը գտոնակատարենք, թեև հոգեպես խորձակված հոգիով, իդես մեր հայրենիքի բարդության։ Բայց չենք տոնակատարև գադարելապես ընգջված, որովհետև միշտ տաշնակցությունը մեզի սորվեցուցած է, չհուսահատիլ ու պայքարիլ։ Շնորհիվ տաշնակցության գադարած գործերուն հայ ժողովուրդը 20-րդ տարու ընթացքին քանի մի անգամ վերադնունդ ապրած է ու փաստած իր քոյության իրավունքը և անդասկաց, որ նույնը պիտի պատահի 21-րդ տարուն, որուն խորապես կհավատանք որպես երիտասարդական շարժում։ Այսօր մեր հայրենիքը ճգնաժամի մեջ է, որուն համար դիվ և գիշեր գործե տաշնակցությունը։ Գործե տաշնակցությունը հրգելու համար հայրենիքի անկախությունը և ապահովելու համար անորաբակա վերելքը։ Եվ մենք շատ լավ գիտակցինք անոր գենսական կարևորության և գաշխատինք անոր իրակորձմանի խնդիր։ Նման ճակատագրական իրավիճակներու, տաշնակցության ճշգրիտ քննահատանքներն ու անոնց ընկերակցող գործերն են, որ հմայք ծված են այս կուսակցության և անոր շուրջ համախմբած հայոցյան լայն խավերը սպյուրքի մեջ։ Բարական թշվախտապար նույնը չէ հայրենիք են ներս, և մենք վստահ ենք, որ պիտի քայն օրը, երբ հայրենիքն ալ գիտակցություն ապրի և արժանի օրեն քննահատե անոր թերը, մեր ասկային կյանքեն ներս։ Տաշնակցությունը պրգության այն լասն է,
որ պիտի փրկե հայությունը բոլոր փոթորիկներին աբակային, ինչպես որ փրկա ձեր անցյալին։ Հետևաբար, այս խորհրդավոր բաժին հայ հեղափոխական թաշնակցության երիտասարդական միությունը միանալով հայության հոծ բազմություններուն գսե։ 130-ամյա ծնունդը շնորհավոր հայ հեղափոխական թաշնակցություն։ Անվարան կարելի է հայտարարել, թե թաշնակցության ծնունդը դված է իր արդյունքը, ուր որալ գտնված է հայությունը։ Որովհետև ուր որալ գտնված է, միշտ անոր հետևող հայությունը, չախչախիչ մեծամասնությունը, հետևված է թաշնակցության հերադես ծրագրի իրակուրցման։ Ազատ անկախ և միացյալ Հայաստանի գերթման։ Ծնունդը շնորհավոր, թաշնակցություն։ Start up.